Բարև, ես Էմիլիան եմ, եթե մենք արդեն ծանոթ էինք, դու հաստատ նկատեցիր, որ ես մի քիչ փոխել եմ սենյակում իմ կանգնելու դիրքը, ու սրանից հետո վիդեոները այսպես են դուրս գալու, իսկ եթե մենք դեռ ծանոթ չենք, ու դու սեղմել ես վիդեոյի վրա, նշանակում է քեզ հաստատ դուր կգան մնացած իմ մյուս վիդեոները, որովհետև ես ունեմ լիքը հոլեր, բլոգեր, որտեղ էլ լիքը unboxing-ներ եմ ցույց տալիս, նենց որ հանգիստ կարաս բաժանորդագրվես իմ ալիքին, սեղ մեկ լայք ես վիդեոին ու մենք սկսենք մեր unboxing-ը։ Սա իմ պատվերներն են, որոնք ես ամբողջով պատվիրել եմ այս Skype-ից եւ բերել եմ Ամերիկայից Onex-ի միջոցով։ Հիմա կհարցնեք, ինչու է վիդեոյի անունը unboxing, եթե այստեղ արդեն պատվերները unbox արած են։ Եվ ես ձեզ կասեմ, որ ես այս վիդեոն արդեն երկրորդ անգամ եմ նկարում, լրիվ անկեղծ, առաջին անգամ նկարելու ընթացքում, նկարումը եմ վերջացնում, եմ ամեն ինչ մի կողմ եմ դնում, վերցնում հեռախոսը, որպեսզի արդեն այդ վիդեոն նայեմ, տեսնում, որ կեսից այդ վիդեոն ուղղակի զապիսեղի որպես սև անձային ինչ-որ մի բան։ Չգիտեմ ինչի, չգիտեմ ինչն է պրոբլեմը իմ iPhone-ի, ինչ է այդպես ապիսարել, բայց ես ջնջեցի լիքը բան հեռախոսից միջից մտածելով, որ կարող է հեռախոսի մեջ տեղ չկար դրանից էլ, բայց հեռախոսի մեջ տեղ կար։ Հիմա այս վիդեոն եմ նկարում ու հույս ունեմ, որ այս մի վիդեոն նորմալ դուրս կգա, ու ես հիմա նորից unboxing կանեմ այս ամեն ինչը ձեզ համար։ Առաջին բանը, ինչ ուզում եմ ես ձեզ այստեղից ցույց տալ, դա մի բան է, որը ես չեմ պատվիրել, ու հիմա պատմեմ, որ գնացի այդ Onex-ի լոքերներից, այդ արկղակի միջից իմ պատվերը վերցնելու, ասես зерքերս տարա, արդեն բռնեցի այդ պատվերս, վերցեցի, արդեն зерք եմ տալիս, գում մեջ ինչ-որ մի բան կա, որ իմ պատվերներից չի, ես ընդհանրապես այնպեսի մարդ եմ, որ ինչ-որ բան պատվիրում եմ, ես անգիր գիտեմ իմ պատվերների անունները, ռազմերները, ամեն ինչ, ես անգիր հիշում եմ։ Այնպեսի բան չի լինում, որ ես պատվիրեմ, հետո մոռանամ, ասեմ, «Ուաու, ես ի՞նչ եմ պատվիրել, ես ամեն ինչ անգիր հիշում եմ»։ Ու այսպես ձերք եմ տալիս, գում եմ ինչ-որ պլասմասե, ամանիկա պուճուրիկ մեջ, ինչ-որ պլասմասե, ինչ-որ մի բան է։ Ու չեմ հասկանում դա ինչ է, բերեցի տուն, բացեցի, ու տեսա, որ այդ պլասմասե ամանիկը, դա այսպես ինչ-որ մի թղթիկի հետ գրված մաստակի ամանա։ Կյանքումս առաջին անգամ այն ձեզպիսի դեպք պատահում, որ SS-ը ինչ-որ նվեր ա դնում։ Ու այս անգամ ես ստացել եմ նվեր մաստակ Ամերիկայից, արդեն բացեցի, մի հատիկը փորձեցի մեջից ու շատ համեղա ու շատ անուշ հոտ ունի, սա երևի ինչ-որ դիկլամայի անում SS-ը, ու սենց մաստակի տուփ եմ ստացել նվեր։ Իսկ հիմա արդեն շարունակենք իմ պատվերները, ինչը որ ես պատվիրել էի։ Պատվիրել եմ այսպիսի պայուսակ, սովորական սպիտակ պայուսակ, այսպիսի կոժայից, ոսկեգույն ցեփով, իր մեջ չունի այդ ցեփով ոչ մի տարածք եւ միայն ցենց մի հատված է ու փոքրիկ գրպաններ ներսում, կանթը լավ հաստ է ու ես իրան գնել եմ եւ այսպես կրելու համար գնել եմ նրա համար, որպեսզի այսպես կրեմ, որովհետև այդ մոդելի վրա ես ասում, տեսրեի, որ այսպես է կրում, ու դուրը շատ էր եկել։ Ու ամենահետաքրքիրը այս պայուսակի այն է, որ այս պայուսակը արժեր $90 ու թե $70, չեմ հիշում, ու զեղչվել էր ընդամենը $15, բայց իրականում այս պայուսակը այս իմ պատվերների մեջ հանդիսանում է մի բան, որ ես ուղակի պատվիրել եմ, որպեսզի առաքման գինչը վճարեմ։ Իսկ հիմնական բանը ինչ պատվիրել եմ, հիմա ձեզ ցույց կտամ։ Սա ինչ է։ Այս տուփից շատ անուշ հոտ է գալիս, քաղցր կոնֆետի։ Հիմա որ տեսնեք կզարմանաք։ Թե ինչից է գալիս կոնֆետի հոտ։ Ահա որ սիրունգույնի կրոքսեր են։ Անուշ հոտով կյանքում չի պատկասին, որ կրոքսերից հոտ կքաշեմ, բայց շատ սիրուն են, գույնը հրաշալի է ուղղակի։ Եթե նայել եք իմես դասավորենք զգեստապահարանս վիդեոն, այստեղ դուրս կգա, հաստատ այնտեղ հիշում եք, որ այս գույնի մի հատ տոպ էի հագի ու ասում էի, որ ինձ աստվածուհի եմ զգում այդ տոպի մեջ։ Այ լրիվ է տոպի գույնի կրոքսեր եմ պատվիրել, ու ոչ, ես չեմ պատվիրել, որովհետև հիվանդանոցում եմ աշխատում, որ կրեմ եւ այլն, չգիտեմ ինչ են մարդկանց մեջ այդպիսի կարծրատիպեր։ Ես պատվիրել եմ, որ կրեմ ամռանը քաղաքում։ Ուղղակի մինչև այս ես անընդհատ մտածում էի, որ մարդիկ կարող է տեսնեն ինձ կրոքսերով ու ասեն, «Իս ինչ հոգի է, աղջիկ, սկսեմ ծաղրել, ծիծաղալ»։ Բայց ես վերջապես ինքնավստահություն եմ ձեռք բերել ու
Պատվիրել եմ կրոքսեր ու ես իրենց կրելու եմ։ Մոնավանդ, որ այսպիսի գեղեցիկ գույնի են ու սն սիրուն։ Հաջորդ բանը, ինչ պատվիրել եմ, հաստատ, եթե ինձ Instagram-ում follow եք, տեսել եք, կարայք գնաք follow տակ ինձ Instagram-ում, այստեղ անունս կթողնեմ ու կարդացեք այս post-ս, որտեղ այդ իրով եմ, այս post-ում շատ կարևոր բանի մասին եմ խոսում caption-ում, նենց որ գնացեք կարդացեք, եթե ուզում եք ինձ ավելի լավ ճանաչել, այդ նկարից նկատեցիք ճիշտ, արդեն այս կիսա շրջազգեսն է, որը պատվիրել եմ Բերշկայից, սա S ռազմերն է, այսպիսի ռեզինից գոտի ունի, գրեվի հատվածը, այսպիսի ռեզինը, նաև ինչ որ սենց բանալիները կախելու համար, այս հարմարանքը ինչի համար, բայց ես իրան չեմ օգտագործում, այլ որպես դիզայն եմ ընդունում, այստեղ նաև ունի գոտու համար նախատեսված հատվածներ, որ կարող ես գոտի անցկացնել, գրպաններ ընդհանրապես չունի, մենակ սա դիզայնի համար էլի կարված ինչ-որ սենց գրպանի տեսքով բանա, բայց գրպաններ ինքը իրականում չունի, ներքևի հատվածը առանց ռեզինի է, որտեղ շատ էի տեսել ես կիսաշրջազգեսնից, որ ներքևի հատվածն էլ ռեզինով լինում, բայց սա առանց ռեզինի է ու հետևը ունի այսպիսի պրարեղ, ես այդ բառը հայերենով չեմ արտասանի, ու կկրեմ այս կիսաշրջազգեստը կրոքսերից հետ մի օր և դուրս կգամ քաղաք, ես սումա սիրուն կլինի։ Հաջորդը, ինչ եմ պատվիրել, էլի դավակ ինչ որ լրացում էր իմ ես ամբողջ պատվերներին, որ առակման գինչը տայ ու ես ամրան արդեն սկզբին, բայց չնայց արդեն շատ շոգ է, ու ամրը չի սկսը չնայց գարնան վերջնադեր, բայց լավ, պատվիրել եմ ձեռնոցներ, այսպիսի էմոջիներ են ես ձեռնոցների վրա, սմայլիկներ, ու ես իրանց վրա նայելուց արդեն ահավոր շոգում եմ, և իրանք են ֆունկցիաներից ունեն, որ հեռախոսի էկրանին կարող ես օգտագործել, touchscreen են, իրանց ծայրերը մատների, այսքանն էին իմ այսօրվա պատվերները, ճիշտ է շատ կարճ տևեց, բայց ես ես իրերը չէի կարող չկրել ու սպասել մինչև էլի լիքը իրեր կհավաքվեին, նոր նկարել ես անբոքսինգը կամ հոլը ավելի շատ ստացվեց, ու ուզում ձեզ ասել շատ շնորհակալություն դիտման համար, չմոռանաք սեղմել լայք ես վիդեոյի, եթե հավանեցիք, ու ընդհանրապես եթե հավանում եք իմ կոնտենտը, չմոռանաք բաժանորդագրվել ինձ, որովհետև ինձ դիտողները չգիտես ինչու ինձ չեն բաժանորդագրվում, բայց նայում են իմ վիդեոները, ես շատ խնդրում եմ բաժանորդագրվեք, որպեսզի ես շուտ հասնեմ 1000 բաժանորդի, ինձ ավելի մոտիվացնի, ավելի շատ վիդեոներ տեղադրեմ ու ավելի հաճախ, ձեզ շատ սիրում եմ։ Ամեն վիդեոյի վերջում պաչիկներ եմ ուղարկում իմ հետևորդներին, ովքեր հետևում են ինձ, այո, հետևեք ինձ, որ պաչիկներ։